200 դրամով որ վաճառում են, հիմա երևի կփաստեք, որ 200 դրամով ձմելու կայլևս գոյություն չունի։ Ես երեք օր անցած քաղաքական շուկաներով օրս փողոցով նայել եմ, արդեն այդ բաղրանը նույնիսկ Տիգրան մեծի վրա որ դնում վաճառում են, այդ կողմեր 100 դրամի կարգ է։ Պոմիդորի գինը ձմելու քանդեղ չեմ տես, ձմելու 100 դրամով տեսել եմ, կարծեմ ոսկու շուկայի առաջ։ Վարչապետին ասեցի կնգազերժան բան շապաթորը միասին գնանք, ես ձեզ 100 դրամով ձմելուկի տերցում։